Գյուղատնտեսության մեջ կա ոչ շատ հայտնի մի աշխարհ, գեղեցիկ ու յուրահատուկ, որտեղ անունները տարօրինակ են, ամեն ինչ համեղ է եւ առողջարար։ Բարձրարժեք բույսերի մասին Հայաստանում քչերը գիտեն։ Այս ոլորտը զարգանալու մեծ պոտենցիալ ունի։ Այն պահանջում է հետևողականություն, նոր գիտելիքներ ու մոտեցում։ Հետաքրքիր է, որ այս ոլորտում հաջողված բիզնես հիմնադրելու, զարգացնելու եւ լավ եկամուտ ունենալու համար բավական է ունենալ ոչ մեծ հողակտոր։ Այսինքն սա հարմար է Հայաստանի ֆերմերների մեծ մասին։ Ջուրը որ գալիս է այսպես չի վնասում։ Տեսակներ կան, որոնք որ ծածկման ենթակա են, այսինքն ձմեռման պետք է պատրաստենք։ Իսկ տեսակներ կան, որ արդեն սովոր են ու ձմեռում են, հատկապես կաղամբազգիները, որոնց վեգետացիան արդեն երկար է։ Իսկ ո՞նց է իրանց պաշտպանում ցրտից։ Եղեսպակի օրինակով, արդեն ծղոտով ծածկած է, ամբողջական էդ է իրականացված, ու ծղոտով ծածկած է։ Ու ընթացքում լինում է ծղոտը թարմացում ենք, կախված թե երբ է։ Ճիշտ եմ հասկանում, որ սա ռեհանական է։ Շոկոլադային անանուխն է, կենտրոնում ունենք 18 տեսակի անանուխ, հատկապես շատ մեծ պահանջարկ ունեն նարնջայինը, բանանայինը, վանիլայինը ու շոկոլադային։ Իհարկե, փորձել հասկանալ հետո։ Ես չգիտեի, որ անանուխը տենց տեսակներ ունի։ Շատ տեսակներ ունի, հիմնականում դրսից բերել ենք ու տեղայնացրել ենք։ Այս պահին արդեն անգլիական անանուխից հետո երկրորդ պահանջարկ ունեցողը շոկոլադեն է։ Մենք մեր ներքին շուկայում սովորաբար որոնք ենք օգտագործում, որոնց ենք ծանոթ։ Մեր տեղական անանուխը նանան, որ ասում են, կամ անգլիական անանուխը։ Նոր արդեն թե այդ ադրողները սկսել են իրենց փնջերի մեջ օգտագործել շոկոլադային անանուխը, որպես հետաքրքիր բուրմունք տալիս է թեյերին։ Հիմա մենք արդեն այստեղ ջերմոցներում ձեր ունենք 18 տեսակ։ Այո։ Կենտրոնը հիմնադրվել է 2015 թվականին, հասկացանք, որ ֆերմերների ուսուցման համար կենտրոնները Հայաստանում չկան, այսինքն այնպիսի կենտրոններ ունեինք պատկերացում, որտեղ ֆերմերը կարող էր սովորել, նաև կատարել փորձերը, բույսերի տնկումները, ամբողջը ինչ որ անցնում էր դասընթացի ընթացքում, անցնել նաև փորձացուցարարական դաշտերով։ Առաջինը տնկումները, որ կատարվեցին, դրանք վերամբարձրակիկներն էին, որտեղ արդեն հողերը համապատասխան հողածածկույց ստեղծվեց ու բույսերը սկսեցին առաջին տնկումները կատարվել։ Ինչ հետաքրքիր բան էլ ունենք այս հատվածում։ Այստեղ ունենք կոլրաբի կամ արմատային կաղամբ, այսպես ասած, որը C վիտամինի ցրտակայուն են։ Այո, կաղամբազգը ինքը C վիտամինի մեծ պաշար պարունակում։ Կենտրոնում ունենք երկու տեսակը՝ եւ մանուշակագույն եւ կանաչ։ Այստեղ ֆենխելն է, բարձրարժեք մշակաբույսերի ամենաբարձր գին ունեցողների շարքում է, այո, կամ ֆորոմ սամիթ հայերենով, գլխիկներ է տալիս սամիթի, քելի տեսակներն են, գանգրակաղամբներն են, որոնք էլի ցրտադիմացկուն են, մինչև ուշ աշուն կարող են բերքը վաճառել։ Իրանք համարվում են բուսական սպիտակուցի մեծ աղբյուր։ Այստեղ ծնեբեկն է։ Ծնեբեկի փոքրիկ տնկիներն են։ Սա 1.5 տարեկան տնկիներ են, բայց սա բերքի համար այն մասն է նախատեսված։ Իսկ սա տնկարանը, այսինքն տնկիները վաճառելու կամ ֆերմերներին ցույց տալու համար, որ կարող են փոքրիկ տարածքում փոքրիկ տնկարան ստեղծել, հետո արդեն առանձին տարածքներում տնկել։ Եվս անանուխ։ Այո, այստեղ նշված է։ Այս ուրիշ տեսակը։ Պղպեղային անանուխն է։ Պղպեղային անանուխը։ Այսինքն դարձյալ թեյի մեջ է օգտագործվում։ Դարձյալ թեյի մեջ, այո։ Աղցանների մեջ եւս կարելի է օգտագործել։ Այո, իհարկե։ Կոկտեյլների աղցանների մեջ շատ են օգտագործում։ Այս պահին շուկայում, եթե փոքրիկ հեզազոտություն կատարենք, կտեսնենք, որ ոչ ավանդակամշակաբույսերի գինը մի քանի անգամ բարձր է, քան ավանդակամշակաբույսերի գինը։ Օրինակ, եթե սովորական անանուխը փունջի արժե 100 դրամ, օրինակ, շոկոլադային կամ վանիլային անանուխը կարող են իրացնել մինչև 900 կամ 1000 դրամ։ Ռեստորանները, սրճարանները օգտագործում են թե կոկտեյլների, թե ուտեստների պատրաստման համար։ Կամ օրինակ նույն հազրեվարդը կիլոգրամը կարող է հասնել սեզոնի մինչև 40,000 դրամ, դե պահանջարկ ունի։
այս բարձրակարգ մշակաբույսերը հարմարվում են ու հնարավոր է հարմարեցնել մեր բնակլիմայական պայմաններին։ Կախված տեսակից, օրինակ խորհրդատության ժամանակ կամ դասընթացների ժամանակ ըստ տեսակների, ըստ վայրերի մենք նշում ենք, որ բույսերն ավելի նպատակահարմար։ Միգուցե հնարավոր է աճեցնել, բայց ոչ եկամտաբեր լինի, որովհետև տարածքից չկարողանան այդքան եկամուտ ստանալ, ինչ որ իրեն բնորոշ տարածքի։ Ու այն հատվածում արդեն տեսնում եմ ջերմոց։ Այո, ջերմատներն են։ Սիրում տեղա։ Հենց իրենք ֆերմերները բացի ցուցադրությունից իրենք ունեն հնարավորություն փորձել կատարելու։ Այո, այստեղ ֆերմերները սովորում են կատարելով, այսինքն ցույց է տրվում բույսի արմատային համակարգը, ինչպես տնկումը կատարել, ինչպես ջրել, ինչպես հողի կառուցվածքը որոշել ամեն բույսի համար կամ հողախառնուրդ պատրաստել, այդ ամեն ինչը այստեղ անում են դասընթացի ընթացքում։ Իսկ կան տեսակներ օրինակ սրանց մեջ, որոնք որ մինչև որոշակի չափ են աճում ու կարելի է պարզապես տնային պայմաններում այդպես սիրողական թողնել ու իրենք հողի մեջ տեղափոխելու կարիք չունեն, այդպես տնային տնտեսուհիները օրինակ կարող են պահել տան մեջ։ Այո, այս պահի դրությամբ բարձրաժեք կանաչեղենի պահանջարկն է շատ խոհանոցային այգիների համար, հազրեվարդը կամ շուկայում հայտնի ռոզմարինը, իտալական ռեհանը շատ են գնում, ուրցի տեսակները, որ բուրումնավետ տեսակները, նաև այս պղպեղի տեսականին նույնպես գնում են թե գրասենյակների համար, թե տան պատուհանագոգի համար, որպես իրենք ունենան։ Ֆանտաստիկ է։ Տարբեր տարիքի են այստեղ։ Հեշտ է պահել տան պայմաններում։ Եթե բույսի պահանջները գիտեն, որը մենք միշտ հայրենով ունենք բոլոր բույսերի վերաբերյալ տրամադրում ենք, իհարկե առաջին հերթին նոր բույսեր մտցնելով իրենց մշակության մեջ, իրենք ապահովում են իրենց ընտանիքի համար դեռ վաճառքի եթե մի կողմ դնենք նոր վիտամինի աղբյուր։ Այսինքն տեսականին իրենց սննդի բազմազան է դառնում։ Ժամանակի հետ պահանջներն էլ չէ մարդկանց փոխվում, պետք է նաև մեր ֆերմերները դրան պատրաստ լինեն, այսինքն անընդհատ նոր բույսեր առաջարկեն, ունենալով նաև ավանդականները, նոր տեսակներ առաջարկեն, որ նաև եւ իրենց եւ գնորդի սննդի բազմազանությունը հետաքրքիր լինի։ Մոնտենեգրոյի չիլի պղպեղներն են, տարբեր գույների չորացման, սերմի համար իհարկե, սերմի համար չորացվում են ու այնուհետև սերմնազետիչով իրենք մաքրվում են ու փաթեթավորվում, արդեն պատրաստվում են վաճառքի, որպեսզի մեր ֆերմերներ ու գյուղատնտեսության սիրահարներն էլ կարողանան ստանալ աճեցնել սերմից։ Ամենակարևորը այստեղ ոչ թե մեկ կամ երկու բույսի վրա հիմնվելն է, այլ մի քանի բուսատեսակ ունենալ, որ միշտ լինի այլընտրանք։ Եթե ինչ-որ բույսի հետ կարգ տարրություն է կամ հիվանդություն է, մի բույսի հետ ինչ-որ բան նեպատահել, ասենք, կամ այդ պահին, այդ տարի եկամտաբերություն դրանից ցածր էր կամ բերքատվությունը, այլ բույսով նա կարողանա կոմպենսացնի տարբերությունը։ Մեր մոտ սովորաբար օրինակ շատ մարզենք կան, որ կենտրոնացված են մի քանի բույսի վրա ընդհանրեն, ասենք, միայն աճեցնում են կարտոֆիլ կամ կաղամբ, ու այդ տարի եթե բույսի հետ խնդիր լինի, նրանք նույնպես խնդիր են ունենում։ Դա է պատճառը, որ մենք ֆերմերներին առաջարկում ենք նաև իրենց հողակտորի մի մասում փորձել նաև նոր բույսեր աճեցնել։ Հայաստանում բարձրաժեք բույսերի արտադրությամբ ցավոք զբաղվում են քչերը։ Նրանք հրաժարվել են գյուղատնտեսական թրենդային արտադրանքից։ Այս որ ստանդարտ ապրանքը աճեցնել եւ տեղական շուկայում իրացնել հնարավոր է համեմատաբար բարձր արժեքով։ Ամենակարևորը բարձրարժեք բույսեր կարելի է աճեցնել տարվա բոլոր եղանակներին։
տեսակի մշակաբույս կա այստեղ։ Սեզոնի ընթացքում եւ մի 15 տարբեր տեսակի մշակաբույսեր ունեի մոտս դրած։ Սա Տոսկանա գանգրակաղամբն է, ինքը տերևային կաղամբ է, օգտագործում են տերևները։ Եվ հում վիճակում, եւ տապակած, այո։ Իրա բերքը սա է։ Այո։ Մի հատ կարող ենք քաղել, տեսնեք իրան։ Այսպես երկար կաղամբ է։ Սա ամբողջ աշխարհում տարածված է, բայց ավելի շատ Իտալիայից է եկել, հա, դրա համար Տոսկանա են ասում իրան։ Սորտի անունը այդպես է, տոսկանական սև կաղամբ։ Սա էլի գանգրակաղամբ է, անգլերեն քեյլ են ասում։ Ուղղակի էլի տերևներն են իրա օգտագործում։ Հա, էլի տերևներն են օգտագործում, էլի նույն ձևով։ Մենք այս տարի փորձեր արեցինք սրանով, տարբեր ուտելիքներ պատրաստելու, նույնիսկ թթու դրեցինք այս տերևները, տոլմա փաթաթեցինք մեր հայկական ավանդական ձևով։ Շատ հետաքրքիր համեր։ Միա, այսինքն դուք ինքներդ բերում եք, ներմուծում եք, աճեցնում եք ու հետո էլ փորձերը ուտեստների ինքներդ անում եք, որ հասկանաք ինչ կարելի է ստանալ։ Որ հետո մեր գնորդներին ներկայացնենք սա ինչ է, ինչի համար է, ինչպես կարող են օգտագործել, բոլոր այդ փորձերը մենք անում ենք այդպես։ Մյուսները ովքեր են։ Սա գլուխ կաղամբ է, ուղղակի գույնը այսպես մուգ մանուշակագույն ու համային էլ ինքը տարբերվում է սովորական սպիտակ գլուխ կաղամբից։ Օգտագործում են էլի հում վիճակում աղցաններում, շատ սպეციფიկ համ է տալիս։ Եթե չեմ սխալվում, սա արդեն շուկայում ծանոթ է, չէ՞, գնորդներին։ Իհարկե կա։ Այս վերջին մի քանի տարին ավելի շատ է։ Այստեղ էլի գլուխ կաղամբ է, օրինակ այս եզրի շարքը, բայց իր գլուխները սովորական կլոր չեն, սուր են։ Հա։ Մի հատը օրինակ կարանք քաղենք հենց, այսօր տնից պատվիրել են, որ պիտի տանը։ Ահա։ Կոնաձևը։ Այո։ Վաու։ Շատ ավելի։ Ինքը գլուխ ունի, թե մենակ տերևներ են։ Այս գլուխն է հենց, այս իր գլուխն է։ Ահա։ Մեր սովորական գլուխ կաղամբի պես են իրան օգտագործում, այսինքն համային ինքը շատ ավելի նուրբ է։ Շատ նուրբ է ու տերևն է լայնությունը տեսնում եք ինչքան լայն տերևներ են։ Հա, տոլմա փաթաթելու համար իդեալական։ Բայց տոլմա փաթաթում են, սրանով շատ մեծ չի լինում։ Դե, օրինակ պասուս տոլման, հաստատ պասուս տոլման շատ լավ կլինի։ Պասի ժամանակ որ փաթաթում են, հա, սա իդեալական, ասենք դրա համար կարելի է օգտագործել, էլի։ Այսպես բրգաձև են իրանք լինում։ Որնա 4-րդ տեսակը, ասացիք 4 տեսակ ունեք։ Կոչվում է ռոմանեսկո կաղամբ, ինքը բրոկոլիի ծաղկակաղամբի ազգական ասենց ասած, ու գլուխներ է տալիս, այդպես նույն ծաղկակաղամբի պես, այսա կարող եք տեսնել այստեղ։ Չեմ հավատում։ Նոր գլուխը ձևավորվում է, այդպես սպիրալաձև բուրգեր է։ Կարող եք ձեռք տալ։ Կարող եք ձեռք շոշափել, որ տեսնեք, որ իսկական է։ Ո՞նց եք ստացել։ Առհասարակ այս սորտը ո՞նց է ստացվել։ Սորտի պատմությունից այդքան մանրամասն տեղյակ չեմ, բայց ինքը շատ աշխարհում տարածված հետաքրքիր բույս է։ Հիմա ֆրակտալ ծաղկակաղամբ է, էլի, կարելի է։ Կա էլի։ Մի հատ էլ կար այստեղ։ Իսկ իր գնային արժեքը տենց թանկ է ավելի, հա, մնացած տեսակներից։ Աշխարհում ինքը մնացած տեսակներից պարզ է, ավելի թանկ է, որովհետև շատ դանդաղ աճող է ինքը ու գլուխների չափը այդքան մեծ չի լինում, էլի։ Հա, դրանով իր ինքնարժեքը բարձր է ստացվում ավելի, դրա համար գինն էլ ավելի թանկ է։ Բայց ափսոս է ուտել սա։ Սիմոնա։ Դե, տեսնենք։
նորմալ սորտը ուղղակի կանաչ երանգավորման։ Սա դասական քեյլն է։ Քեյլ, հա, հայերեն թարգմանել են գանգրակաղամբ իրան, անունը։ Ու շատ սիրուն հնչում է, էլի կա։ Ունի պահանջարքի մասա մեր ներքին շուկայում։ Իհարկե ունի, անցած տարի քիչ էի դրել, երևի մի 30 թուփ էր։ Այս տարի արդեն 10 անգամ ավել եմ դրել, 300 թուփ դրել եմ, որտեղ շատ մեծ պահանջարկ կար ու ինքը շատ ունիվերսալ բույս է։ Իրան ամեն ձևի կարելի է օգտագործել եւ հում վիճակում, եւ տապակած, եւ էլի այդպես տարբեր սուպերի մեջ։ Ճիշտ ասած, որ սկզբից տեսա, ինձ թվաց բրոկոլի է։ Ահա, նման է թփի ձևը։ Ցողունն էլ է շատ նման, իրանք ոնց որ նույն ցողունից ունենան։ Դե կաղամբ են, բոլոր կաղամբերն էլ իրար բարեկամ են, այսպես ասած։ Ինքը շատ լավ պրոդուկտ է իրանով ու շատ լավ կլինի, որ մեր առօրյա սննդակարգի մեջ մտնի։ Կանաչիները ոնց ենք մենք խանութից առնում, ասենք, կանաչիների բաժնում, ասենք, սա կապերով ամբողջ սեզոնին կարա լինի։ Քանի որ ձմեռը ինքը չի վախենում ցրտից ընդհանրապես, շատ հանգիստ կարա աճի, մի թեթև ուղղակի իրան ծածկել է պետք, որ ձյուն չնստի վրան։ Ամբողջ սեզոնին կարելի է թարմ այսպես բանջարեղեն որպես իրան ունենալ, էլի։ Իսկ կա հետագա ինչ-որ նպատակ մեծացնելու ավելի այս մշակաբույսերի բիզնեսը։ Բանջարեղենի մասով կա, որովհետև այնքան տարբեր հետաքրքիր տեսակներ կան բանջարեղենի, որ ես շատ կուզեմ, որ մեր սննդակարգ մտնեն դրանք։ Ու շուկային ինչքան նորարարություն ես ցույց տալիս, մատուցում վաճառքի հանում, այնքան ավելի ոգևորվում են մարդիկ ու ընդօրինակում են նաև, սկսում են իրանք էլ աճացնել, տարբեր գյուղացիներ, հողագործներ։ Իմ համար դա շատ լավ է։ Մենք ինչքան բազմազան սննդակարգ ունենանք, այնքան ավելի առողջ կլինենք։ Երբ որ սկսում էի այս գործը, թեթև հետազոտություն արեցի, վերլուծություն, որ եթե օրինակ մտնում եմ հողագործության ոլորտ, ես ինչ մշակեմ, որ կարողանամ շուկայում եւ մրցակցային առավելություն ունենամ եւ նորմալ, ասենք, իմ պատկերացրածի չափով եկամուտ ստանամ։ Պետք էր գտնել ոնց որ նիշա, կոնկրետ մշակաբույսերի տեսակներ, որոնք շուկայում քիչ կան, որոնց գինը բարձր է վաճառքի ու կան, բայց կա պահանջարկ այդ բույսերի։ Իսկ կա թե ընթացքում նաև դուք եք ստեղծում այդ պահանջարկը։ Ես ձևավորում եմ այդ պահանջարկը նաև իմ քայլերով, ոնց որ պոպուլարիզացնելով, մարդկանց ցույց տալով, պատմելով, այդ նոր ուտեստներ սարքելով, մարդկանց ցույց ենք տալիս, բացատրում ենք ու շատերը հետաքրքրվում են, որովհետև ոնց որ ավանդական այդ մեր սննդակարգից հոգնել են նաև։ Ամեն տարի նոր տարուն վինեգրետ ու ստալիչնի սալատ ուտելով կյանքը մի քիչ ձանձրալի է դառնում, կարելի ասել, էլի։ Հա, կարելի է փոխել, օրիգինալ հետաքրքիր բաներ մտցնել։ Այս 1000 քառակուսի մետր հողակտորը, եթե թվերի վերածենք, ինչքան եկամուտ է բերում ձեզ։ Միջինում մեր ավանդական մշակաբույսերը, որ անում են, կարա ստանա 1000-ից 1500 դրամ եկամուտ, 1 քառակուսի մետրից։ Բայց պոտենցիալ կա, այ նոր մշակաբույսեր մտցնելով, նոր մշակույթ մտցնելով, հասցնել այդ թիվը օրինակ, ասենք, մինչև 5000 դրամի քառակուսի մետրից։ Ու դա որ վերածենք արդեն 1000 քառակուսի մետրի վրա, կդառնա 5 միլիոն դրամ։ Բայց դա լուրջ աշխատանք է պահանջում, լուրջ ուսումնասիրություն, շուկայի հետազոտություն, որ բացահայտես ովքեր են գնորդները։ Շատերը սիրում են աճացնել, ասենք, մի կուլտուրա, մոնոկուլտուրային հողագործություն են անում, բերքը հավաքում են, օրինակ, այս նույն գլուխ կաղամբը հավաքեցին, տարան վաճառեցին ու վերջացավ դրանով։ Ես իմ համար ուրիշ մոդել եմ ընտրել։ Ես դնում եմ այնպիսի բույսեր, որ ես անընդհատ բերք ունենամ, շարունակական բերք ունենամ։
ինքը ամբողջ սեզոնի ընթացքում, ասենք 3-ից 4 ամիս, անընդհատ բերք տա։ Նույն էս տերևային կաղամբը, պոկում ենք այսպես։ Ու ինքը այստեղից նորից Այդտեղից չէ, այս վերևից, նորից վերևից է տալիս, հասկաց։ Գնանք մի հատ տեսնենք այն եգիպտացորները ինչ են ստացվել։ Գնանք էս։ Պետել վերցրեք, տանենք, տեսնենք։ Ինչ հետաքրքիր բաներ ստացվելու։ Այդպես տնենք։ Օպա։ Բերեք։ Դե ձեր բախտից եմ, որ ասում եմ, այս սրանք դեռ չեմ բացել։ Տեսնենք ինչ հետաքրքիր գույներ դուրս կգան։ Ես գիտեի, սա հիվանդ կուկուրուզն է, այսինքն եգիպտացորեն երբ որ սենց գունավորում է ունենում։ Սա բնիկ ամերիկյան հնդկացիական սորտ է։ Անգլերենով ասում են glass game corn։ Ապակե փայլ, այդպես թանկարժեք քար։ Ու ինքը երբեք չի կրկնվում գույները։ Բոլոր կողրերը տարբեր գույների են լինում։ Դուք ինքնդ փորձել եք ադիբուտի պատրաստել։ Շատ համով է լինում։ Ինչ հետաքրքիր գույներ են։ Տեսեք, սրանից Հայաստանում վաճառքի ընդհանրապես չկար, հետևաբար հասկանալ պահանջարկ կա թե չէ, հնարավոր չէր։ Ուտելի սորտ չի սա։ Իրանից կարաս կամ ալուր ստանաս, եգիպտացորենի ալուր կամ ադիբուդի։ Եկող տարի ուզում եմ ավելի երկարացնեմ այս մշակվող մասը, մինչև հողամասի վերջ ու փոխեմ բույսերը, լրիվ նոր ավելի հետաքրքիր բաներ տնեմ։ Օրինակ ցուկինիի մեծ պահանջարկ կա այս տարի, այդ իմ համար բացահայտում էր, որ մարդիկ հետաքրքրվում են, ոգևորված ուզում են։ Ու եկող տարի կդնեմ արդեն այդպես տարբեր գույների, ձևերի, չափերի ցուկինիներ ու դդմիկներ։ Աշխատում ենք, որ ավելացնենք նոր տեսակներ, որպեսզի ֆերմերները ծանոթանան այդ բույսերի հետ, դրանց հետ ծանոթանալու այլ տեղ այս պահին չկա։ Փորձում ենք բազմազան միջոցառումներ իրականացնել, որպեսզի մեր ֆերմերները տեղեկացված լինեն նոր բույսերի վերաբերյալ, նոր մշակության մեթոդների վերաբերյալ, նոր տեխնոլոգիաների վերաբերյալ, փորձեն նաև ընդլայնել եւ իրենց բույսերի տեսականին, նաև ինչու՞ չի ավելի բարձր եկամուտ ստանալ, գտնելով այն բույսերը, որոնք որ սպառում ունեն այս պահին շուկայում կամ պահանջարկը կա։ Այսօրվա թողարկման միջոցով փորձեցինք ֆերմերներին տեղեկացնել մեծ հնարավորություններ ունեցող գյուղատնտեսական այս հաջողված բիզնես ոլորտի մասին։ Միշտ էլ նորը հեշտ չի տրվում, սակայն ինքնակրթման, համառության եւ համարձակ մոտեցումների դեպքում ամեն ինչ կստացվի։